Ազատության հեռանկարը ինչպիսին է, եթե ազգային ժողովի ամբիոնից փոքր ու մեծ տարբեր դերակատարներ իշխող թիմի շարունակում են ուղեկցվող հայտարարություններ անել, ի դեմս նաև Փաշինյանի, որ բոմժացման պրոցեսը սկսվել է, որ եթե Կարապետյանը, Ծառուկյանն ու Քոչարյանը անցնեն ազգային ժողով, շատ վատ բան կլինի։ Ինչ կլինի։ Իրենց համար Կարապետյանի չեմ կարող ասել մյուս ուժերի հետ կապված, բայց իրենք գիտեն ումից են վախենում, իրենք վստահ են ով է իրենց հաղթելու եւ այն պրոցեսը, որը դուք նշեցիք, այդ պրոցեսը մենք սկսել ենք մի քանի տարի առաջ։ Վարչապետ, Սամվել, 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 վարչապետ, Հայաստանի հաջորդ վարչապետ Սամվել Կարապետյանը բերելու է փոփոխություն։ Բերում է փոփոխություն։ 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 Զրույցը չի ստացվում, ամեն դեպքում անդրադառնանք հեռանկարներին ձեր ուժի։ Այն տերմինոլոգիան, որ իշխանությունը օգտագործում է, շատ հատուկ է իրենց մտածելակերպին, դա լեզվամտածողություն է։ Այն լեզվամտածողությունը, որ իրանք օգտագործում են, հատուկ է իրենց եւ իրենց ոճին։ Ինչ վերաբերվում է հաղթանակի հետ կապված, ազգային ժողովում իրենց պարտության հետ կապված, իրենք ունեն վստահություն, որ տեսնում են, որ շատ հնարավոր է արդեն ճամպրուկները հավաքելու ժամանակ է։ Դա ես չեմ ասում։ Դա ընդհանուր մենք որպես մասնագետներ միշտ վստահում ենք մասնագիտական կարծիքը ոլորտի հարցումների գծով մասնագետներին, ովքեր միանշանակ ասում են, որ Հայաստանում մի քանի Հարցումները ինչ են փաստում։ Մի հատ ուզում եք նկարեք այս մեքենաները։ Այս մեքենաները մի քանի օր այստեղ տեսել ենք, արդեն մեր աչքը սովորել է։ Գիտեք ինչն է հետաքրքիր։ Այս մեքենաները մենք ենք նվիրել պետությանը։ Ոստիկանական մեքենաները։ Այս մեքենաները մենք ենք նվիրել պետությանը։ Մենք ենք այս մեքենաները արտադրել եւ նվիրել ենք մեր պետությանը։ Այսօր նրանք եկել են եւ այստեղ են բերել բարերար Սամվել Կարապետյանին։ Մեծաթիվ ոստիկանական ուժեր է, մեքենաներ է։ Ի դեպ, ասեմ, մեքենաները արտադրված են Հայաստանում։ Սամվել վարչապետ! Սամվել վարչապետ! Սամվել վարչապետ! Սամվել վարչապետ! Սամվել վարչապետ! Փոփոխություն հնարավոր է միայն Հայաստանի հաջորդ վարչապետ Սամվել Կարապետյանի հետ։ Սամվել վարչապետ! Բարև ձեզ։ Սամվել վարչապետ! Պարոն Կարապետյան, տեղի ունեցողին միջազգային ինչ կառույցներ են արձագանքել, բացի միջազգային փաստաբանը, որը կցված է գործին, այլ ինչ միջազգային կառույցների արձագանք ունենք, որոնք կցանկանաք այս պահին ներկայացնել։ Կասեմ հեսա, գնանք առաջ ավելի հարմար դիրք ու ես ձեզ կներկայացնեմ սիրով։ Գիտեք ինչ կարող ենք անել, ներքևը, որպեսի զրույցը չընդհատվի, ներքևը կարող ենք, ես պատրաստ եմ պատասխանել հարցին։ Այո, մի քիչ, այո, մի քիչ հետո ես կիջնեմ եւ սիրով կպատասխանեմ։ Շատ լավ, շնորհակալություն։